Ողջույն հարգելի հեռուստադիտողներ, 168-ը շարունակում է աշխատանքը, եթերում ռևյուն է, մեր տաղավարում այսօր հյուրընկալել է Մեկ Հայաստան կուսակցության ղեկավար Արթուր Ղազինյանին, շնորհակալ եմ պարոն Ղազինյան, մեր հրավերն ընդունելու համար։ Պարոն Ղազինյան, ինչ է տեղի ունենում վերջին մեկ շաբաթվա ընթացքում մեր քաղաքական օրակարգում մեկնարկել էր հերթական քառօրյան, աշնանային նստաշրջանը ազգային ժողովը սկսեց իր աշխատանքներ ու տպավորություն էր, որ քաղաքական օրակարգեր պետք է նետվեն հարցեր, օրենսդրական նախաձեռնությունների տեսքով, որոնք առնչվում են յուրաքանչյուրից, բայց մենք ինչ ենք տեսնում ենք էժանագին շոուներ, տեսնում ենք իշխանություն եւ ընդդիմադիր խմբակցություն, այսպես փոխադարձ հրաձգություն, դուք ինչով եք պայմանավորում այն, որ հիմա մենք սկսել ենք քննարկել այդ փոխհրաձգությունը եւ ոչ թե ասենք լուրջ նախագծեր։ Շնորհակալ եմ հրավերի համար, դուք ճիշտ նկատեցիք, կարծես թե մեզ փորձում են զբաղեցնել, անիմացիոն խումբը մեզ զբաղեցնում է ինչ-որ բաներով, անիմատորները ասենց ասած քաղաքական, բովանդակային որևէ դիսկուրս, երկրի ապագային միտված որևէ տեսլական ռազմավարություն, որևէ հայեցակարգ, ուղենիշ, սկզբունք, մոտեցում օրակարգում չկա։ Գնում է, այսպես ասած, ցածր ռաբիզ որակի, ռաբիզ պոպաստղի որակի բովանդակության արտադրություն։ Եվ դա փորձ է արվում պարտադրել հանրության բոլոր շերտերին, նաև ինտելեկտուալ շերտին, նաև մտավոր, գիտակից, խելք ունեցող, մտածելու ունակություն ունեցող խելացի մարդկանց։ Դեք ես արդյունտևական ժամանակ ինչ չեմ հետևում ազգային ժողովի նիստերին։ Ինչու՞ այնտեղ ընդունվում են օրենքներ, որոնք առնչվում են բոլորիս։ Դա ինձ ուղղակի հետաքրքիր չի, որովհետև իրական քաղաքական գործընթացներ խորհրդարանում չեն ընթանում։ Դա փաստ է։ Խորհրդարանը այլևս կորցրել է կամ արդեն կորցնելու եզրին է գտնվում իր լեգիտիմությունը։ Դա լեգիտիմ չի այդ մարմինը, որովհետև քաղաքական դիսկուրսը երկրի ապագայի վերաբերյալ տեսակետների, տեսլականների, մոտեցումների բախումը քաղաքական առումով պետք է տեղի ունենա խորհրդարանում։ Քաղաքական ուժերը իրենց ծրագրերին համահունչ գաղափարախոսության դաշտում պետք է փորձեն իրենց լուծումներն առաջարկեն ստեղծված իրավիճակում կամ խնդիրների լուծման դեղատոմսեր։ Հույսով մենք ոչ մի դեղատոմսի հետ չենք առնչվում, որևէ քաղաքական ուժի գաղափարախոսական դիրքից առաջարկություններով, նախաձեռնություններով հանդես չեն գալիս, բոլորը ընդհանրապես զբաղված են տեղային բնույթի մարտերով։ Լավ, այդ տեղային բնույթի մարտերով իշխանությունը ինչ հարց է լուծում, որովհետև վերջին մարտերից մեկը, երբ մենք տեսեք, օրակարգ է մտել Կրթության, գիտության, մշակույթի, սպորտի նախարար Արայիկ Հարությունյանին անվստահություն հայտնելու հարցը, այդ ամենի փոխարեն Արայիկ Հարությունյանն ազգային ժողովում անում է միակնարկ, հետո դա իր Facebook-յան էջում գրում է Փաշինյանը, հետո դրան անդրադառնում է Ծառուկյանը։ Լավ, այս օրակարգի իմաստը որն է, ինչ հարց է լուծում իշխանությունը։ Reality show։ Ես մեկ առիթով ասել էի, որ սա քաղաքական գործընթաց չի, սա reality show է։ Տեսեք, նախ առասարակ չեմ կարողանում հասկանալ ինչ է նշանակում կրթության նախարարի հրաժարականի կամ հեռացման անվստահություն հայտնելու Վարչապետն ինքը ասեց, որ բոլոր ծրագրերը ինքն է ղեկավարում եւ դա իր որոշումն է։ Դե քաղաքական ընդդիմադիր խմբակցությունն ասեց իր իրավունքն է, գնում է իր իրավունքը իրացնելու։ Շատ լավ է, այդ դեպքում ուրեմն իրենք լոկալ պահանջ են դնում, լոկալ պահանջի պարագայում պետության բարձրագույն իշխանությունը հովանավորում եւ աջակցում իր նախարարին։ Եթե կա իրականում խնդիր, ապա պետք է դա ուղղել մի մարդու։ Փաշինյանի, այլ սուբյեկտ իշխանության ներսում գոյություն չունի։ Ես դրա մասին բազմիցս կրկնել եմ։ Մնացած բոլոր թիրախները շեղում են հիմնականից։ Շեղում էր Լուսավոր Հայաստանը նման նախաձեռնություն ազգային ժողով տանելու։ Իմ խորին համոզման պայու, իհարկե։ Հիմնական թիրախից շեղում է դեպի երկրորդական, երրորդական, իրենցից ոչինչ չներկայացնող եւ քաղաքականության մեջ որևէ բան չորոշող մարդկանց։ Այդ դեպքում Լուսավոր Հայաստանի մոտիվը ո՞րն էր։ Իրաց պետք է հարցնել։ Իրենց հարցրեք։ Ես չեմ ուզում գնահատական տամ մեր ընդդիմադիր գործընկերների արածներին, որովհետև գոնե միակ բանը, որ մենք կարողացել ենք հասնել, դա ընդդիմադիր համերաշխությունն է։ Որ նկատել եք, որ ընդդիմադիր ուժերը իրար չեն քննադատում եւ իրար հետ հրապարակային գոնե հրաձգությունների մեջ չկան։ Այսինքն սա երևի թե աննախադեպ իրավիճակ է Հայաստանի քաղաքական իրականության մեջ, որովհետև մինչ այժմ ընդդիմադիրների մեջ է գնացել մրցակցությունը ամենալավ ընդդիմադիր լինելու կարգավիճակի տիտղոսի համար։ Ներկայումս կարծես թե կա փոխհամաձայնություն լրելային, չստորագրված, չհամաձայնեցված, որ իրար չենք հարվածում։ Շատ հարցերում համաձայն չեմ։
Իմ գործընկեր ընդդիմադիր ուժերի հետ։ Բայց պահպանելով այդ համերաշխության սկզբունք, ուղղակի չեմ արտահայտում իմ անհամաձայնությունը կամ չեմ քննադատում նրանց գործողությունների համար։ Լավ, Լուսավոր Հայաստանից անցում կատարենք ձեր գրառմանը։ Դուք մի քանի օր առաջ գրել եք, առաջիկա մի քանի ամիսներին իշխանությունը կսպառի լեգիտիմության վերջին փշրանքները, պատրաստենք արտախորհրդանական ընտրությունների։ Ձեզ ինչն է նման եզրակացություններ անելու հիմք տալիս, պարոն Ղազինյան։ Երևի իշխանության գործողություններում բանականության նշույլ փնտրելու ցանկությունը, որ իշխանությունը բանականություն կունենա եւ կգնա իմ ասած սցենարով։ Եթե դրա համար վերջում դուք վերջի մասը չկարդացիք, ասել եք, որ դա իշխանության համար ամենաանվտանգ ելքն է։ Ինչի որովհետեւ լեգիտիմության կորուստից ակնհայտ է, որ լեգիտիմությունը կորուստ է կրում եւ արդեն գտե փշրանքներն է մնացել։ Ձեզ համար է ակնհայտ։ Նիկոլ Փաշինյանն ասում է, որ շարունակում են բարձր լեգիտիմությամբ մնալ։ Գիտեք, թող ամենը իր կարծիքը, իր գնահատականը տա, մենք շփվում ենք քաղաքացիների հետ, մենք շփվում ենք տարբեր հանրույթների հետ, մասնագիտական, աշխատանքային, պրոֆեսիոնալ, տարբեր ժողովրդի, տարբեր շերտերի հետ։ Եվ չգիտեմ իրենք որտեղից են վերցնում, որ իրենք ունեն բարձր պոպուլարություն, ես հավաստիացնում եմ, որ դա այլևս չկա, այլ արծե, որ իշխանությունը կշարունակի մնալ, քանի դեռ չի ձևավորվել այն այլընտրանքային ուժային կենտրոնը, որը պետք է փոխարինի այսօրվա իշխանությանը, դա այլ զրույցի թեմա է իհարկե, բայց իշխանության դիրքերից խոսելով, իշխանությունը պետք է օր առաջ սկսի մտածել արտահերթ խորհրդարանական ընտրությունների մասին։ Թոթափելու համար 80%-անոց այդ ծանր բեռը, որ ինքը ստացել է եւ քաղաքապետարանում եւ ազգային ժողովում, եւ մտնելու խորհրդարանական կառավարման տրամաբանության մեջ։ Այն է կոալիցիոն գործընկերներ, գաղափարախոսական միավորումներ, հանրույթներ, որոնք որ ունեն մի գաղափարական գիծ եւ պատասխանատվության հորիզոնական բաշխում։ Այսինքն, ընդհանրենք լինում ընտրությունները, քաղաքական ուժերը ամեն մեկը X%-ով ներկայանում է խորհրդարանում։ Ես սկսվում է իրական քաղաքականությունը խորհրդարանում։ Այսինքն փողոցից գնում է ներս խորհրդարան։ Պարոն Ղազինյան, հետևելով վարչապետ Փաշինյանի 2 տարվա գործունեությանը, ձեզ ինչ է թվում, նա օրինակ կգնա եւ հավատարիմ կմնա իր խոստմանը, ասել էր, չէ, եթե ժողովուրդը որոշի, որ ես չեմ լինելու վարչապետ, կգնա։ Նման մանիպուլյացիոն հայտարարություն երևի թե քաղաքականության մեջ դժվար է գտնել, անբովանդակ։ Ժողովուրդը ոնց է որոշում։ Որոշման ձևը կասեք ժողովուրդը, մի տարբերակ ունի քվեարկություն, այլ կերպ չկա։ Ժողովրդի կամ արտահայտություն այլ կերպ չի դրսևորվում։ Տեսեք, շատերի մոտ կարծիք է, որ կարելի է 50,000 մարդ ունենալ փողոցում եւ դա կբերի իշխանափոխության։ Չեմ վիճում, միգուցե կբերի, բայց արդյոք պետք է այդ իշխանությունը, որ պետք է ձևավորվի հետո այդ ուժերի համար։ Այսինքն մենք մտնում ենք պերմանենտ հեղափոխությունների մի ցիկլի մեջ, որտեղ ամեն 50,000 խումբ մարդ իրեն կհրճակի ժողովուրդ, իշխանության սեփականատեր եւ կգնա իշխանություն փոխելու։ Ամեն 2 տարի մեկ անգամ մենք ունենանք այսպես կոչված փողոցային հեղափոխություն եւ փողոցային տրամաբանությունով քաղաքական գործընթացներ։ Մենք դա ենք ուզում։ Դա է մեր երազած Հայաստանը, իմը դա չէ։ Չէ, մեր երազած Հայաստանը չէ, բայց ընդդիմադիրները, որոնք կողմ են հանրային ճնշման միջոցով այս իշխանությանը հեռացնելուն, ասում են, որ այլ տարբերակ չկա։ Օրինակ, ես չեմ հավատում դրան, ես համաձայն չեմ, որ այլ տարբերակ չկա։ Վստահեցնում ավելի քան եթե իշխանությունը ինքնական հրաժարական չի տալիս, չի հեռանում, շարունակում է պաշտոնավարել, որն է մյուս տարբերակը։ Իսկ երբ է ներկայացվել կոնկրետ հստակ հիմնավորված լեգիտիմ հրաժարականի պահանջ եւ ինչով է դա առասարակ հիմնավորված։ Ով պետք է դա ներկայացնի։ Իրավիճակի բերումով անհերքելի փաստերի եւ ապացույցների ճնշման տակ իշխանության կոլապսի, պետական կառավարման համակարգի դիսֆունկցիոնալ վիճակի, իշխանության կողմից քաղաքականություն իրացնելու անզորության եւ անկարողության պայմաններում դա անխուսափելիորեն հանգեցնում է հրաժարական եւ ճգնաժամի։ Այս պահին առայժմ քաղաքական խորը ճգնաժամ Հայաստանում իմ գնահատմամբ առայժմ չկա։ Դա կլինի 1 շաբաթից, թե 1 ամսից, թե 6 ամսից, ես դա չեմ կարող կանխատեսել, որովհետեւ իշխանությունն ինքն է անկանխատեսելի իրականում։ Ես չգիտեմ վաղը ինչպիսի գործողություն կանի իշխանությունը, որը կհանգեցնի ինչպիսի ճգնաժամի, բայց այս պահի դրությամբ գոնե առերևույթ նայելով խորը քաղաքական ճգնաժամ, որը կարող է հանգեցնել իշխանափոխությունը նկատի ունեմ արտահերթ խորհրդարանական ընտրությունների գոնե այս պահի դրությամբ դեռևս չի նշмарվում լեգիտիմության կորուստը իշխանության դեռևս չի նշանակում իշխանության կորուստ։ Մենք ունեցել ենք պատմության մեջ իշխանություններ, որոնք շատ ցածր լեգիտիմությունով կարողացել են 10 տարի եւ ավելի իշխանություն պահել։ Այնպես որ գիտեք քաղաքական գործընթացների մեջ պետք է միջավայրի շերտային դիտարկել գործընթացները եւ խորքային ընկալել երևույթները։ Այսինքն Փաշինյանի վարկանիշի անկումը դեռ չի նշանակում, որ մեկինը բարձրանում է դրա արդյունքում։
Այսինքն նա կարող է անկում ապրել միանշանակ։ Եվ չկա արդյոք կա միգուցե այդ քաղաքական ուժը, որը ստանձնում է այդ ընկած վարկանիշը բարձրացնելու իր վրա։ Այո, հայտնել են մարդիկ, որ կան, օրինակ Բարգավաճ Հայաստան կուսակցության ղեկավարը ամբողջ օրը շրջում է մարզերում, խնդիրներն է հավաքագրում, ուսումնասիրում, հայտարարել է մեծ հանրահավաքի մասին։ Հայրենիք կուսակցություն, մարզային տարածքային գրասենյակներ է բացում, հանդիպումներ է ունենում, մարզերում ակտիվ աշխատանք է տանում եւ իրենք հայտարարում են, որ հաջորդ իշխանությունը իրենք են լինելու եւ Վանեցյանի շուրջ պետք է կոնսոլիդացվեն ընդդիմադիրները։ Այնուհետև գալիս ենք 3 ազգային օրակարգ կուսակցությունը կառավարության հրաժարականի պահանջով կառավարության շենքի դիմաց բողոքի ակցիա իրականացրեց։ Կուսակցություններ են, որոնք դնում են հանրային ճնշման միջոցով այս իշխանությանը հեռացնելու պահանջ։ Ես իրենց հաջողություն եմ մաղթում, անկեղծ։ Իրոք շատ կուզենամ, որ իրենք հաջողվեն։ Ես առաջինը կծափահարեմ եւ կշնորհավորեմ այդ հաղթող քաղաքական ուժին, ում կհաջողվի փողոցային պայքարի արդյունքում այս իշխանությունը հեռացնել։ Հետո բնականաբար արդեն պետք է միասին մտածենք, թե ինչպես բացառենք նմանատիպ այլ իրավիճակները ապագայում։ Դեք որտեղ վտանգը շատ մեծ է իրականում։ Միջ ավելի խորը նայելով եւ ապագան կանխատեսելով, դեք ստեղծելով 2-3 նախադեպ իշխանության փոփոխության, ես մի անգամ այդ միտքը ասեցի արդեն, մենք մտնում ենք վտանգավոր հորձանուտի մեջ։ Եվ պետական ինստիտուտները դեռ չեն հասցնում ֆունկցիոնալ առումով իրենց խնդիրները լուծել եւ իրենց գործառույթները կատարել, երբ որ առաջանում է 50,000 հոգանոց մի հանրույթ, եւ այդ հանրույթը որոշում է, որ այլևս պետք է փոխվի իշխանությունը Հայաստանում։ Իսկ ասեք, այստեղ որտեղ է պետական շահը։ Այստեղ որտեղ է։ Լավ, մի ուրիշ բան ձեզ ասեմ օրինակ։ Պատկերացրեք հիմա գնում է արտահայտ ընտրություններ, հասնում է Փաշինյանն ասում է, շատ ճիշտ եք ասում, գնում ենք արտահերթ խորհրդարանական ընտրությունների։ Արտահայտ խորհրդարանական ընտրությունների ժամանակ ինքը հավաքում է X%, բավական 25-30, ինչքան կհավաքի 40, երկու կուսակցությունով կոալիցիա է ձևավորում եւ եւս 5 տարի շարունակում է պաշտոնավարել։ Նաեւ այդ սցենարը կասեք, այս սցենարը հաշվարկված է արդյոք թե ոչ։ Կամ ինչն է խանգարելու այսօրվա իշխանությանը, երբ որ իրենք պետք է անցկացնեն ընտրություններն ամեն դեպքում, չէ՞։ Հրաժարականի դեպքում երկու անգամ վարչապետ չի ընտրվում, գնում է արտահերթ խորհրդարանական ընտրություններ։ Ով է դառնում պաշտոնակատար, բնականաբար ինչ որ մեկը փոխվարչապետներից։ Նա էլ իրականացնում է ամբողջ կազմակերպչական աշխատանքը ընտրական գործընթացի։ Ախր դուք կիսում եք Լուսավոր Հայաստանյան տեսակետը, որ հիմա Փաշինյանի հրաժարականի հանրային պահանջ ուղղակի չկա։ Դրա համար էլ իրենք օրինակ պահանջում են Արայք Հարությունյանի հրաժարականը եւ ոչ թե ասենք Հայ հեղափոխական դաշնակցության ազգային օրակարգի նման ամբողջ կառավարության հրաժարականը։ Փաշինյանի հրաժարականի հանրային պահանջ հասկացողությունը դա շատ բան կախված է արդեն դաշտում գործող ակտիվ քաղաքական ուժերից։ Հնարավոր է արդյոք որպես հիմնական ինձանից ես իմ աշխատանքն անում եմ։ Ես իմ բաժինը իրավական ճանապարհը, իրավաքաղաքական գործիքակազմի առավելագույն արդյունավետությամբ օգտագործելով մենք անում ենք այդ գործընթացը։ Նկատել եք երևի թե հետևողականորեն գնում ենք Հայաստանի պատմության մեջ նախադեպը ունեցող մասշտաբով եւ ողբերգությունով մի մեծ հանցագործության համակրական գործի հարուցման։ Պետությունը հնարավոր բոլոր մեխանիզմներով եւ ճնշման գործիքներով խափանում եւ խոչընդոտում է քրեական գործի հարուցումը։ Ես հավաստիացնում եմ քրեական գործի հարուցումից հետո Հայաստանում կսկսվի բոլորովին այլ իրավիճակ եւ գործընթացներ։ Դա արդեն կլինի բովանդակության լրիվ ուրիշ։ Որտեղ իրավական գործիքակազմի տարբերություն քաղաքական հայտարարությունների եւ քաղաքական գնահատականների կոնկրետ է, փաստ է։ Ինչի է դժվար է վիճել։ Հիմա տեսեք, մեր ընդդիմադիր գործընկերները կասեն, որ պետք է հեռանա, օրինակ։ Միգուցե ես էլ եմ ասում, պետք է հեռանա ձևը, ժամը, տեղը, ինչպես, ինչ մեթոդով, ինչ մեխանիզմով, դա արդեն քննարկման հարց է։ Ինչպես պետք է հեռանա, չէ՞։ Նրանք ասում են, որ մեղադրում են ինչ-որ բաների մեջ, ես ինքս կմիանամ եւս 3-ը կավելացնեմ մեղադրանքների մեջ, բայց հիմնավոր ապացուցված տվյալ, որով կարողանամ դա հիմնավորել, փաստացի, որ տվյալներ դժվար է գտնել։ Պետք է ասել կորոնավիրուսի հետևանքով ճգնաժամ է երկրում։ Մի աշխարհի բոլոր երկրներում ճգնաժամ է այս բանը։ Բոլորն են կորցնում տնտեսության մեջ։ Ինքը ունի դրա հնարավորությունը արդարանալու, որ տեսեք, այսօր մենակ Հայաստանում չի ճգնաժամ։ Ճգնաժամ ամբողջ աշխարհում է, բայց ինչով է Հայաստանը առանձնանում այդ ամբողջ աշխարհից։ Դե աշխարհում ոչ մի իրեն հարգող պետություն եւ իրեն հարգող պետության ղեկավար պանդեմիայի պայմաններում չէր անում քարոզարշավ։ Չէր անում զանգվածային կուտակումներ։ Չէր ստում, չէր կեղծում տեղեկատվությունը, չէր խափում մարդկանց իրենց կյանքի եւ առողջության համար վտանգ ներկայացնող տեղեկատվության մասով։ Չէր թաքցնում դա։ Ինչ արդյունքում չմահացավ, չի մահացել այս ծավալի մարդ, այս քանակի, երբ որ կարելի է մարդկանց կյանքը փրկել։ Դա լրիվ առանձին իրավիճակ է։
Մնացած դեպքերում բոլոր երկրները մեկը մի քիչ պակաս, մեկը մի քիչ ավել, բոլորն են տուժել այս իրավիճակում։ Իդեպ այն, որ կորոնավիրուսի հետ կապված մահերի հարցով կարելի է դիմել դատարան եւ հարց ընդհանուր հասցնել մի է, առաջինը 168-ի եթերում է պրեսինգի շրջանակներում խոսել է Արա Ղազարյանը, հետո Հայկ Ալումյանը, այնուհետև դուք ընդհանուր տվեցիք։ Հիմա գիտենք, որ ազգային ժողովում էլ ձևավորվել է քննիչ հանձնաժողով, արդեն անդամների թիվն է հստակեցում, հնարավոր է դուք համագործակցեք նաեւ քննիչ հանձնաժողովի հետ, նաեւ տեղեկատվության փոխանակման առումով։ Գիտեք, եթե վերցնենք այսպես կանխատեսենք քննիչ հանձնաժողովի աշխատանքի ժամանակացույցը եւ դրա վերջնական արդյունքը, ապա դա վերջում պետք է գա հանգի այն գործողության, որը մենք հիմա արել ենք։ Այո։ Այսինքն պետք է որոշեն դիմել հաղորդում հանցագործության մասին քրեական գործ հարուցել, այլ որոշում նշանակում է համագործակցել իշխանության հետ։ Նշանակում է իշխանության ջրաղացին ջուր լցնել եւ սպասարկել իշխանության շահ։ Որևէ այլ որոշում գոյություն չունի։ Պետք է հարուցվի քրեական գործ, հանցագործություն է եղել, հասկանում եք։ Հիմա այդ հանձնաժողովը ինչի համար է։ Միգուցե որպեսզի շեղի ուշադրություն այս քրեական գործից, որպեսզի իշխանությունն ասի, դե գիտեք, հիմա արդեն ազգային ժողովում ստեղծվել է քննիչ հանձնաժողով, եկեք այդ քրեական գործը թող մնա, տեսնենք ինչ է անում քննիչ հանձնաժողովը, ըստ դրա միասին կորոշենք։ Այսինքն չի բացառվում նաև այդ պատճառով ձգվի։ Ռազմավարությունը ինչու՞մ է կայանում, հնարավորինս ձգել։ Ձգել ժամանակի մեջ ընդհանրապես թեման քննացնել, որպեսզի դրա նյարդայնությունը, դրա նկատմամբ հանրային ուշադրությունը նվազի։ Իրենց նպատակը ոնց հասկանում դա է, որտեղ ուրիշ պատճառ նախաքննության նկատմամբ այդ առաջարկով հանդես եկան, ընդդիմադիրների առաջարկով ձևավորվեց, թեև իշխանությունն ունի 7 անդամ մեծամասնություն, բայց նախագահը Լուսավոր Հայաստանից Արկադի Խաչատրյանը եւ նախաձեռնությունը ընդդիմադիրներինն էր։ Օրակարգից շեղելու խնդիր ունեին ընդդիմադիրները։ Ես չեմ ուզում մեր ընդդիմադիր գործընկերների գործողությունները գնահատական տալ։ Ճիշտ հասկացեք ինձ, մենք ունենք համերաշխության պակտ, չստորագրված, այսպես ասած, չհրապարակված։ Բայց այնուամենայնիվ ունեք մտավախություն, որ գուցե դա դառնա պատճառ։ Զուգահեռ գործընթացները ես ինքս ասել եմ մեկ անգամ, եթե իրականում մեր ընդդիմադիր գործընկերները հանձնառու են արդարության եւ օրինականության հաստատման, ապա ինչ են երկար ճանապարհով գնում։ Որտեւ ուզում են քաղաքական շոուի վերածեն եւ դրա արդյունքում քաղաքական դիվիդենդ ստանան։ Սա հստակ իրավական գործընթաց է։ Եկեք միացեք դուք էլ պահանջեք, որ քրեական գործը հարուցվի։ Ամեն ինչ բարձ կդառնա, նախաքննությունը կգնա, տուժողների իրավահաջորդները կստանան կարգավիճակ, իրենց իրավունքներով, օրինական շահերով, կներկայացվեն միջնորդություններ, կարվեն փորձաքննություններ, կարվի արտաշինիմում, մարմինները կանենք եւ կբացահայտեն, թե ինչ դեղամիջոցներ են ներարկվել եւ ինչպիսի փորձարկումներ են արվել այդ մարդկանց վրա։ Ինչի արդյունքում են նրանք մահացել։ Մահվան պատճառն անհայտ է աղավնի։ Չկա մահվան պատճառը չկա։ Չեն դիահերձվում եւ կորոնավիրուսից մահացել է տերմինը բժշկական առումով անգրագիտություն է։ Վիրուսից բառ չի մահանում։ Վիրուսի հետևանքով առաջանում են խնդիրներ, որ հետևանքով մահանում է։ Ինչպիսի խնդիրներ դա հնարավոր է պարզել դիահերձման կամ դատական բժշկի եզրակացությունով, որ օրգանն է ախտահարված, որն է խնդիր առաջացրել, որտեղ որ մահ է առաջացել, սրտի կանգ է, կաթված է, թոքերի, ինչ որ մի պատճառ կա, հասկանում եք։ Իրենք այսպես ասում են մարդը մահացավ, դրական տեստ է եղել, վերջ մահացել է կորոնավիրուսից։ Դե ամբողջ աշխարհում են այդպես ասում, ԱՀԿ-ի պահանջը չէ, առողջապահության նախարարը հաճախակի շեշտում է։ Դա բացարձակ պահանջ չի, ստում են, դա պահանջ չի եղել։ Դա ընդհանրապես ասել է, որ կա հավանականություն, որ դիահերձման ժամանակ կարող է լինել վարակում։ Հետևաբար խորհուրդ են տվել մի քանի քայլ անել, այսինքն որոշակի պայմաններին բավարարել, նոր դիահերձում իրականացնել։ Հայաստանում որոշել են տոտալ արգելեն դիահերձումը։ Եվ հետո անցնում է 5 ամիս, որոշում են, որ դա կարելի է ամեն դեպքում, որովհետև արդեն այն փուլը, որ իրենց համար կարևոր էր անցած է, հիմա արդեն Աբովյանում բացում են այսպես դիահերձարան, որը դες անկեղծ ասեմ, որևէ բանով չի տարբերվում, ասենք սովորական դիահերձարաններ եւ հարցի առաջանում ինչու են սկզբից չէին բացում։ Պարոն Ղազինյան, դուք շատ հաճախ եք քննադատում իշխանությանը, ասում եք, որ կապը ժողովրդի հետ խզվել է, իշխանության կապը ժողովրդի հետ, հետաքրքիր է, որպես ընդդիմադիր ուժի ղեկավար, դուք ժողովրդի հետ որքան հաճախականությամբ եք շփվում, երբ եք վերջին անգամ դուրս եկել շփվել նրանց հետ, ձեր կապն ինչպես եք պահում։ Ժողովրդի հետ շփումը իրականացվում է 2-3 հարթությունով։ Նախ առաջինը դա անձնական շփումն էր։ Այսինքն մեր քաղաքական ուժերը, մեր տարածքային դեռևս չհաստատված չձևավորված արդեն գոյություն ունեցող մեր ընկերները տարածքներում բարբերաբար մեզ փոխանցում են տրամադրությունների մասին ամբողջական տեղեկատվություն, ինչքան հնարավոր է ձեռք բերել։ Շփում ենք իրականացնում ենք նաև Երևան քաղաքի տարբեր համայնքներում,
վարչական շրջաններում։ Եվ գիտեք, ժողովրդի մի տրամադրություն չափելու որևէ գործիք առայժմ դեռ չի հայտնաբերվել։ Շփումները չափելու գործիք չեն։ Ընդհանուր կարելի է մոտավորապես հասկանալ, թե ինչ են մտածում մարդիկ։ Բայց ժողովրդի դժգոհություն կամ նրանց երջանկություն կամ այլ էմոցիաներ եւ այդ ժողովուրդ բառը առհասարակ դա դժվար է, որովհետեւ ժողովրդի հետ կարծես բոլորը խոսում են, ինչ որ բոլորը տեղեկացված են, թե ժողովրդի վիճակը ինչպիսին է։ Միգուցե իրենք հեռախոսի համար ունեն ժողովրդի զանգում ասում են ժողովուրդ դուք ո՞նց եք, իրենք ասում են ո՞նց են, գալի պատմում են ո՞նց են, բայց այդ ո՞նց են դա տեղի ունենում։ Հիմա ես ժողովուրդ եմ, ոչ մեկ ինձ չի հարցրել ես ո՞նց եմ։ Հասկանում եք, չէ՞ ինչ եմ ասում։ Ժողովուրդ բարի մեջ մանիպուլյացիոն բազան այնքան մեծ է, որ յուրաքանչյուր 100 մարդ իրեն հրճակում է ժողովուրդ։ Եթե ես գնամ մեր բակում, հավաքեմ 50 մարդ, հետները խոսեմ, կարող եմ ասել, որ ժողովուրդը դժգոհ է։ Հիմա մեր բակի 50 մարդը շատ գոհ են ամեն ինչից։ Իրենք ժողովուրդ են, թե չէ։ Ժողովրդի մի մաս են, ժողովուրդ չեն, բայց իրենք ասում են մենք գոհ ենք, ենթադրենք։ Ապա այն ժողովուրդը գոհ է։ Չէ, իհարկե ոչ։ Դե ո՞նց եք որոշում։ Այնուամենայնիվ շփումների արդյունքում ինչ եզրահանգման եք գալիս։ Շփումների արդյունքում եզրահանգումը մեկն է, որ անհրաժեշտ է ձևավորել այս անորակ իշխանությանը այլընտրանք պրոֆեսիոնալ, մասնագիտական եւ տեխնոկրատ բազայի վրա։ Որտեղ են այդ մարդիկ, պարոն Ղազենյան, պրոֆեսիոնալները, տեխնոկրատները։ Մի մաս ակտիվ քաղաքականության մեջ են, մեր թիմը, մեր կուսակցությունը, այնպես հավաքված են բոլորը տեխնոկրատ, բոլորը պրոֆեսիոնալ, որ իրենց ոլորտի լավագույն մասնագետներից են, եւ նաեւ այն մարդիկ, որոնք այսօր իրենց ամենօրյա աշխատանքով փորձում են լուծել մեր հասարակության առջև ծառացած խնդիրները, բավական լուրջ մասնագետներ են, որոնք այս պահին դեռևս ժամանակավոր միջև կգա, իրենք դեռևս քաղաքական ակտիվություն չեն ցուցաբերում։ Ինչու՞ պահը կգա բնականաբար նրանք եւս կմիանան։ Պահի խնդիրն է փաստորեն, պարոն Ղազենյան։ Պետք է իրավիճակը հասունանա դրա համար։ Դեք նորա 2 տարի եւ 3-4 ամիս առաջ Հայաստանում եղել է այսպես կոչված հեղափոխություն։ Հասկանում եք, չէ՞, դա բնական process է, ինքը էվոլյուցիա պետք է ապրի։ Մեզ մոտ 30 տարի մեկ անգամ է այսպեսի բան լինում։ Մեկը եղել է 87 թվականին։ Այսպես նման ժողովրդական հավաք, sense ասած, ինչ որ մի պահանջի ձևակերպում։ 2 տարի հետո մենք նորից էլի փորձում ենք նույն ալիքը գեներացնել, որպեսզի նորից էլի իշխանություն։ Հասկանում եմ, հեշտ է։ Տեսել ենք հաջողված պատմությունը։ Եթե ինչ-որ մեկին հաջողվել է դա անել, ապա ինչի մեզ չպետք է հաջողվի դա անել։ Պատկերացնում եք, չէ՞, ինչ մոտավորապես ինչի շուրջ է գնում։ Ես ասում եմ, չեմ բացառում, որ դա հնարավոր է։ Չեմ բացառում, բայց դրա արդյունքում ձևավորված իշխանությունը շատ ավելի խոցելի վիճակում է լինելու եւ շատ ավելի բարդ դրության մեջ, քան եթե թողեց այս իշխանությունը ինքը իրեն միջև վերջ սպառի։ Դուք ասում եք այս իշխանությունը միջև վերջ ինքը իրեն սպառի, բայց այսօր վարչապետ Փաշինյանը Facebook-յան իր էջում ծավալուն անդրադարձ էր կատարել, երեկվա ԿՊ նիստում ունեցած իր ելույթներ տեղադրել, խոսում էր սխալվելու շանսի մասին, ասում էր, որ յուրաքանչյուրն ունի սխալվելու շանս, ունի սխալվելու շանս քաղաքացիական պայմանագրի յուրաքանչյուր անդամ ազգային ժողովում, կառավարությունում, թե այլտեղ, եւ բոլորը պետք է այդ սխալներից, այսպես ասենք, դասեր քաղեն եւ գնան ԿՊ-ի երազած Հայաստանը կերտելու ճանապարհով։ Սա չի նշանակում, որ նա սխալների ուղղում է անում Փաշինյանը։ Իրենք առհասարակ չեն գիտակցում իրենք որտեղ են սխալվել եւ սխալ պատասխանատվություն ձևաչափից փորձում են դուրս գալ։ Խոսենք սխալների մասին, ցույց տանք դե ինչ որ մի մաս ժողովրդի կմտածի, որ մենք մեր սխալները դե մի քիչ հասկացել ենք, հիմա ուղղվում ենք, այսպես ասած։ Հիմա օրինակ եթե նախարար Արայք Հարությունյանին փոխարինեն այլանդով, չի նշանակի սխալը գիտակցեցին, ուղեցին, գնում են առաջ, ԿՊ-ի երազածն են գնում կերտեն։ Ոչ, նույնպես եմ կրկնում։ Ուզում եք ամբողջ կառավարության կազմը փոխեք։ Ոչ։ Ոչինչ չի փոխվելու։ Մի նախարարի անուն ազգանունով նախարարի փոխարեն գալու է մեկ այլ անուն ազգանունով, որակով որևէ ձև չտարբերվող եւս մյուս նախարարը։ Գիտեք ինչի։ Իրենք չգիտեն ինչ են ուզում։ Ինքը նույն տեքստի մեջ խոսում է կուսակցության ծրագրերի, գաղափարների եւ այլն։ Ինքը խոսում է գաղափարների մասին եւ ասում է իզմերը այլևս չկան։ Հասկանում եք ինչի մասին է խոսքը։ Այսինքն այդ տեքստը ինքը իրենով անբովանդակ, իրականության հետ որևէ առնչություն չունեցող, իրականում իրավիճակը իրականությունը չարտացոլող մի տեքստ էր։ Կարծես թե փորձ էր արվել ընդամենը ցույց տալու հանրությանը, որ իրենք մի քիչ խելամիտ են եւ կարողանում են գնահատել իրենց սխալները, բայց քաղաքական իշխանության սխալը անհետևանք չի անցնում։
Եթե դու պատրաստ ես պատասխանատուներ չպետք է լինեն։ Միանշանակ իշխանությունն է պատասխանատու, քաղաքական իշխանությունը։ Ես նորից եմ կրկնում, այս իշխանության մեջ, բացի Նիկոլ Փաշինյանից, որևէ այլ լեգիտիմ անձ եւ մարմին գոյություն չունի։ Չկա։ Ողջ պատասխանատվությունը Փաշինյանի ուսերին է։ Բացառապես միայն ինքն է մի անձնյա ձևավորել ամբողջ իշխանությունը եւ խորհրդարանը եւ այսօրվա կառավարությունը։ Չկա, նույնիսկ կուսակցություն չկա քաղաքացիական պայմանագիր դասական իմաստով։ Նորից էլի մեկ մարդու կուսակցություն։ Ամեն ինչ եւ խորհրդարանական մեծամասնությունը եւ կառավարություն եւ կուսակցությունը մեկ անձի վրա է հիմնված։ Դեպաբար մեր կուսակցության թիրախում բացառապես մեկ անձ է։ Հիմա այդ մեկ անձն է պատասխանատու, օրինակ 21 մահ ունենք մեթիլ սպիրտի թունավորումից։ Դրա համար դուք էլ ձեր Facebook-յան էջում անդրադարձել եք դիվերսիայի վերաբերյալ կարճ գրառում եք արել։ Մեկ անձն է պատասխանատու։ Առասարակ իշխանությունը պատասխանատու է ցանկացած իրադրության համար։ Եվ դրական եւ բացասական իմաստով։ Դրական եթե ինչ-որ բան լավ է լինում, ապա դա բերում է դիվիդենդ։ Սխալի պարագայում իշխանությունը վերցնում է պատասխանատվություն սխալի համար։ Քաղաքական պատասխանատվություն։ Իսկ եթե սխալը ներառված է քրեական օրենսգրքում, ապա այդտեղ գալիս է նաեւ քրեաիրավական պատասխանատվություն։ Այս գործողություններ, այս իշխանության, այս վերջին 2 տարվա գործողությունների մոտավորապես 60%-ը ներառված են քրեական օրենսգրքում։ Դա այն սխալը չի, որ դու ասես, դե գիտեք, չի սխալվում նա, որ ոչինչ չի անում։ Իսկ հանցագործություն անում է նա, ով որ ոչինչ չի անում, հա։ Հանցագործությունների շարքը անում է նա, ով որ ոչինչ չի անում։ Ճիշտ եմ հասկանում։ Այսինքն, իրենց գործողությունների մեջ հանցակազմի էլեմենտներ առկա են ամեն քայլափոխին։ Ամեն քայլափոխին։ Եվ իրենք ուզում են այսպես մեծ լավաշային տեքստով իրենք մտածեն, որ կարող են տենց իմիջայլոց մոտավորապես մակերեսային խոսել իրենց խավելու վճռականության եւ ինչ որ բան փոխելու ցանկությամբ եւ դրանով անցնի գնա բացառվում է։ Բոլորը պետք է պատասխան տան։ Դա այդպես չի անցնելու։ Նախադեպեր չեն ձևավորվելու, որ հնարավոր է հանրապետությունում արվի նման մասշտաբի հանցագործություն եւ 2-3 էջանոց ինչ որ մի ստատուսով հնարավոր լինի դա ասել դե գիտեք չի սխալվում նա որ ոչինչ չի։ Նման մասշտաբի հանցագործություն ի՞նչ նկատի ունեք։ Կորոնավիրուսի հետևանքով 1000-ից ավելի մահերը։ Դեք դա ուղիղ մարդկանց կեսական շահերին առնչվող հանցագործություն է։ Մարդ յուրաքանչյուր ընտանիքին վերաբերվող յուրաքանչյուր մարդու ընտանիքին, բարեկամին, ծնողին, քրոջը, եղբորը, հիմա արդեն երեխաներին։ Սա վերաբերվում է բոլորին։ Իհարկե, պետական առումով կան ավելի վտանգավոր հանցագործություններ։ Սահմանադրական կարգի տապալում, կմիշխանության յուրացում, դատարանների արգելափակումը, դրանք բոլորը պետական նշանակության հանցագործություններ են։ Ամենամեծը ամենից սկսվեց իհարկե մի մտքից, որ կամ ես կլինեմ վարչապետ, կամ Հայաստանը վարչապետ չի ունենա։ Սա գիտեք ինչի մասն է խոսում։ Կգա ժամանակը ես կասեմ ձևակերպումը։ Շնորհակալ եմ, պարոն Ղազենյան։ Ես էլ եմ շնորհակալ։ Հարգելի հեռուստադիտողներ, հիշեցնեմ, որ 168-ի եթերում ես զրուցում էի Մեկ Հայաստան կուսակցության նախագահ Արտուր Ղազենյանի հետ։ Ցտեսություն։